Այս թեմայի վերաբերող ընդամենը 1 հարց ենք ստացել 10 լրատվական գործակալությունից, ամենայն դեպս մինչև ժամկետի լրանալը։ Հարցը ռուսերեն է, հայերեն թարգմանած միանգամից ասեմ, հարցնում են պան վարչապետ, քանի որ Հայաստանը պարլամենտական հանրապետություն է, առանց ձեր մեծամասնության համաձայնության նախագահ չի կարող ընտրվել, ձեր քաղաքական թիմը ունի ֆավորիտ նախագահի պաշտոնում։ Գիտեք, ես արդեն ասացի, որ ինքս եւ մեր երեք հրաժարականի մտադրության հրապարակումից ընդամենը ժամեր առաջ եմ դրա մասին իմացել եւ բնականաբար մեր քաղաքական թիմը ավելի ուշ է իմացել եւ մենք նախկինում այդ թեմայով քննարկում երբեք չենք ունեցել, բայց հիմա հասկանալի է, որ մենք այդ թեման պետք է քննարկենք եւ լրջորեն պիտի քննարկենք եւ քննարկումների արդյունքում որոշումներ կայացնելիս պիտի նաեւ առաջնորդվենք վերջին 4 տարվա պատմության փորձով եւ այո, քաղաքացիական պայմանագիր կուսակցության խմբակցությունն է, որ պետք է ընտրի հանրապետության նախագահ, իհարկե առանց խորհրդանական մեծամասնությամբ հնարավոր չէ հանրապետության նախագահի ընտրությունը, եւ ես կարող եմ իմ եզրակացությունը ասել, որ կարծում եմ, որ պետք է մենք գնանք այնպիսի լուծումների, որ հանրապետության նախագահի կառավարության եւ խորհրդանական մեծամասնության միջև լինի քաղաքական ներդաշնակություն։ Առավել եւս հիմա, երբ մենք կանգնած ենք լրջագույն մարտահրավերների առաջ, եւ ես կարծում եմ, որ պիտի լինի այնպիսի մի իրավիճակ, երբ խորհրդանը, կառավարությունը, հանրապետության նախագահը իրենց կապված են զգում միասնական պատասխանատվությամբ, եւ այս առումով ես կարծում եմ, որ համեն դեպս մեր մտքերի ընթացքը այսպիսին է։ Իհարկե մենք դեռ կքննարկենք, ես չեմ կարող ասել, որ մենք այս պահին որոշում ունենք, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունի մշտական գործող ղեկավար մարմին, այդ ղեկավար մարմնի ֆորմատով են քննարկումները քաղաքական կայացվում եւ իհարկե նաեւ խմբակցության հետ քննարկումների արդյունքում կգանք, բայց իմ դիտարկումն այն է, որ եթե մենք այսպիսի իրավիճակի առաջ ենք կանգնած, ուրեմն այդ քաղաքական ներդաշնակության հարցը շատ կարեւոր է լուծել, որովհետեւ այդ ներդաշնակության սակավության պատճառով մենք շատ լուրջ մարտահրավերներ ենք ունեցել, որոնց խորությունը գուցե թե չենք էլ արձանագրել այդ պահին։ Մասնավորապես նախորդ տարի գլխավոր շտաբի հայտնի հայտարարության համատեքստում մենք այստեղ իշխանության խնդիր չէր բացարձակապես, կառավարության խնդիր չէր, գործադիր իշխանության խնդիր չէր, իմ գնահատականն այն է, որ մենք պետականության կորստի եզրին էինք գտնվում այդ ժամանակ, եւ իհարկե մեր պետական եւ ազգային անվտանգության առումով շատ կարեւոր է, որ մենք այդպիսի իրավիճակների չարգելեսվենք այլևս։ Իհարկե սահմանադրական դատարանը պետք է արձանագրել, որ այդ իրավիճակին ի վերջո տվեց իրավական լուծում եւ նմանատիպ իրավիճակները ըստ էության գործնականում բացառվում են այլևս, բայց ամեն դեպքում քաղաքական ներդաշնակությունը շատ կարեւոր հարց է, որը մենք պետք է լուծենք։ Ձեր մտքում այս մի օրվա ընթացքում չունեք թեկնածու, մենք խմբագրությունը օրինակ ամբողջ օրը քննարկում ենք, ով կարող է լինի այնպիսի մարդ, որը, գիտեք, խորհրդանը 300-ով պետք է ընտրի նախագահ, իսկ քաղաքացիական պայմանագիրը 300 չունի ազգային ժողովում, այնպիսի հեղինակություն վայելող մարդ, որին ձայն տա նաև ընդդիմությունը։ Գիտեք, ես ուզում եմ, որ մենք արձանագրենք, որ համադրությամբ կարգավորված է եւ մենք այստեղ նկատի ունեմ ճգնաժամային իրավիճակների ռիսկեր չունենք։ Հա, առաջին փուլում, երկրորդում դուք ասում եք առաջին փուլ, կա հանրապետության նախագահի ընտրության առաջին փուլ, հանրապետության նախագահի ընտրության երկրորդ փուլ, եթե առաջին փուլում չի ընտրում, եւ կա նույնիսկ հանրապետության նախագահի ընտրության երրորդ փուլ, եթե առաջին եւ երկրորդ փուլերում հանրապետության նախագահ չի ընտրվում, եւ հետեւաբար նա քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, խմբակցությունը վիճակի է ընտրել հանրապետության նախագահ առնվազն երկրորդ փուլում, բայց ես էլի եմ ասում, ես չեմ կարծում, թե մենք այս իրավիճակներում պետք է գնանք այսպես ասած էքսպերիմենտների,
Եվ մենք պետք է ապահովենք կառավարություն ազգային ժողով եւ հանրապետության նախագահ ներդաշնակության խնդիրը եւ ելի եմ ասում ոչ թե հանուն կառավարության կամ հանուն խորհրդարանական մեծամասնության, այլ հանուն Հայաստանի Հանրապետության, որովհետև մենք տեսանք, թե այդպիսի ներդաշնակության բացակայությունը ինչպիսի մարտահրավերների առաջ կարող է մենք մեզ կանգնեցնել։